Միացյալ Նահանգները ฏալիբների արժև պայման է դրել։ Եթե ուզում են միջազգային լեգիտիմություն ձեռք բերել ու աջակցություն ստանալ, պետք է արժանանին դրանց։ ฏալիբները առաջին հերթին պետք է կատարեն իրենց խոստումներն ու պարտականությունները, հարգելով աֆղանստանցիների քաղաքացիության և փոքրամասնությունների հիմնական իրավունքները։ Պետք է պայքարեն ահաբեկչության դեմ։ Բայդենը հայտարարել է, որ փոխում է ռազմավարությունը և այսուհետև Աֆղանստանում ահաբեկչական խմբավորումների ոչնչացնելու է առանց ցամաքային զորք ուղարկելու։ Պետք է վերջ տալ այս պատերազմին։ Մենք ցամաքային ուժերով կռվելու կարիք չունենք։ Մենք կարող ենք Ահաբեիչների ոչնչացնել առանց ամերիկյան հետևակայիների։ Մենք այդ կարողությունը ցույց տվեցինք անսած շափահատ, երբ իսլամական պետության Ահաբեիչերին ոչնչացինք հերակառավարման։ Մեծ Բրիտանիայի ռազմաօդային ուժերի շտաբի պետը հայտարարել է, որ թակավորական ռազմաօդային ուժերը պատրաստ են նորավի հարվածներ հասցնել Աֆղանստանի օբյեկտներին։ Շտաբի պետն ասել է, որ Մեծ Բրիտանիան պետք է գլոբալ կոալիցիայում մեծ դեր խաղա Իսլամական պետության դեմ պայքարում։ Բրիտանիան զորքեր շուտեր դուրս բերել Աֆղանստանից։ Բրիտանացիներին էլ ապրիլին էին կոչ արել հեռանալ երկրից։ Աֆغانստանում մեծ Բրիտանիայի համար աշխատողներին մենք շուտ ենք տարանել ավելի քան 17000 մարդ ու Եվրոպական հանձնաժողովը քննարկում է afghanստանցիներին օգնելու հնարավոր տարբերակները հումանիտար ճգնաժամից խուսափելու համար Միգրացիոն ճգնաժամից խուսափելու համար պետք է խուսափել հումանիտար ճգնաժամից ահա ինչու պետք է աջակցենք afghanստանցիներին Եվրահանձնաժողովը կոչ է անում միավորվել ու արակ գործել քանի դեռ փախստականները չեն կൂട്ടակվել Եվրոպայի սահմաններին Ավետիս Հարությունյան ժամերիատվական